մարդիկ սուտեր են տարածում, նաև այդ թվում Ղարաբաղի հարցի հետ կապված։ Պատկերացնում եք իր վրա շատ լուրջ ես անձամբ ունեմ կասկածներ, շատ լուրջ կասկածներ։ Գիտեք, մենք պետք է չմոռանանք, որ մենք գտնվում ենք ինֆորմացիոն տերորի տակ։ Խաչատ ուրևին դեպքում ես համոզված եմ, որ պետք է ստուգել ոչ միայն մարդի դեպքի իր դերը, դերակատարությունը, պետք է ստուգենք ապրիլի պատերազմի իր մասնակցությունը 2016-ին։ Ես բազմիցս ասել եմ, զարմանալի էր ինձ համար, որ մի քանի մեր գեներալներ կամ չեն եղել տեղում, իրանց տեղում, երբ որ պատերազմներ, չգիտեմ, տարբեր տեղերում են եղել ու առաջ չեն վերադարձել իրանց աշխատասենյակները, ու երկրորդը, ես առաջարկել եմ ստուգել այդ գեներալների և հարազատների հաշիվները, միջև պատերազմ ապրելյան և անմիջապես հետո, քանի որ տարածքներ ձրի չեն հանձնում, իրանք ոչ միամիտ են, ոչ էլ մենք ենք միամիտ, տարածքներ հանձնելը լուրջ բան է, բոլորին պետք է ստուգես, ու Խաչատուրովի հետ ուսումնասիրությունը ես առաջարկել եմ ԱԱՀ-ին բաց հրապարակային, ու հիմա էլ առաջարկում եմ, ստուգել իր հաշիվները ու հարազատների հաշիվները վերջի ժամանակվա հետ կապված։ Գիտեք, երբ որ մենք ասում ենք խոսքի ազատություն, դա չի նշանակում, որ կարելի է սիստեմատիկ տարածել ստեր և այլ և այլ։ Ու մեր օրենքները պետք չի փոխել, օրենքները նախատեսում են պատիժ, երբ որ ակնհայտ սուտ է տարածվում։ Հարգելով դատարանի որոշումը, վճիրը և հաշվի առնելով, որ այն մտել է օրինական ուժի մեջ, հրապարակային նորեն հերքում եմ 2018 թվի հուլիսի 30-ին ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության կայքում վերջինիս պատկանող YouTube-յան ալիքով հրապարակված իմ հարցազրույցում։ Մամուլո ասուլիսի ժամանակ հայտնած և Յուրի Խաչատուրովին վերաբերող տվյալները։ Տարածքները փողի դիմաց հանձնելու, հակառակորդին դիմադրել թույլ չտալու և պատերազմի ժամանակ տեղում չլինելու, իր պաշտոնական պարտականությունները չկատարելու մասին։ Գալիս է առաջի ինֆորմացիան, հետո հերքում են, երբ որ տալի, 20%-ով մենակ փակում է առաջի ինֆորմացիան, 80%-ով, նույնիսկ եթե մարդը ներողություն է խնդրում, ասում է, հա, սուտ լուր էր, ասենք հերքում է իր ասածը, շատ լավ, բայց դու գիտեք, որ 20-ից 30%-ով է փակում, այն 70%-ը բացասականի մնում է։ Holy shit!